Մի ամբողջ, չգիտեմ, երևի պատը Տոլստոյի պատերազմ եւ խաղաղության վեպի հատորներին կանցնի, ես որևէ պաշտոնական եւ պարտավորություն չունեմ մեկնաբանելու իրենց հայտարարությունները, ուրեմն հանրահավաքի օրը երյակում որոշված է եղել նախապես, իսկ մնացածը ես թողնում եմ իրենց վար երևակայությունը։ Ուրեմն ես, գիտեք, ես Հովիկ Աղազարյանի կենսագրությունը եթե ունենայի, հա, ես պարզապես ամոթից կլռեի եւ այն, որ ինքը ինչ որ ասում էր, եւ գիտեք, ես ուղղակի ես չեմ ցանկանում գործընկերներ են, հա, որևէ մեկին դիրավորել, բայց ես պարզապես իրենց անիմաստ է անգամ իրենց հորդորով դիմելը, որովհետև իրենք անցել են բոլոր կարմիր գծերը, չկա այլևս բարոյականության որևէ գիծ, որ այդ մարդիկ անցած չլինեն, այդ թվում նաև ձեր նշած ուրեմն գործիչը, ով որքան հիշում եմ տարբեր քաղաքական ուժերում այսպես, հա, հանգրվանել է տարբեր ժամանակներում, ուստի իրեն ևս իրանց, գիտեք, անիմաստ է հորդորելը կամ կոչանելը, ընդհանրեն արձանագրենք փաստը։ Զորադան, տեղեկություններ կային, որ ձեր եւ Գևորգ Պետրոսյանի նկատմամբ ևս քրեական գործ է հարուցել։ Ուրեմն ես, չգիտեմ, ես եւ իրավապանները հետաքրքրում են, նախնում ասում եք, որ կարծես թե ձեզ հետևում են։ Ուրեմն բնականաբար 24 ժամ գաղտնա լսվում է իմ հեռախոսը, բնականաբար մենք ունենք տեղեկատվություն, որ ամեն ինչ անում են, նաև իմ, նաև Գևորգ Պետրոսյանի հանդեպ քրեական գործեր հարուցելու, կանչում են մարդկանց, նաև Սյունիքում, որտեղ ես առաջադրվել եմ ռեյտինգային թեկնածու, փորձում են հասկանալ ընտրությունների ժամանակ, նաև այս, նաև նախորդ ընտրությունների ժամանակ, ես որևէ ընտրական մախինացիաների մեջ եղել եմ, թե չէ, նորից եմ ասում, ես չեմ բացառում, որ կհարուցեն քրեական գործ, ինչ-ինչ ընտրական, հա, ես չգիտեմ իրանք ինչ, իրանց երևակայությունը միջև ուր կհերիքի, ես չգիտեմ իրենք այդ ինչ մահապարտներ կարող են գտնել, ովքեր իմ դեմ, Գևորգ Պետրոսյանի դեմ ցուցմունքներ կտան, դուք պատկերացնում եք, ես եւ ընտրական կեղծիքը, այսինքն ես ինչ որ մեկին գումար տամ, առաջարկեմ, որ ինձ ընտրեն, ես առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, եթե Հայաստանի անկախության պատմությունից այս կողմ եղել են 15-20 լավագույն պատգամավորներ, դրանցից մեկը ես համարում եմ ինձ, եւ մտածում եք ես փոխտամ, որ ինձ ընտրեն պատգամավոր, դուք հասկանում եք աբսուրդը, իրենց քայլերի աբսուրդը, բայց քանի որ ինչպես արդեն նշեցի, իրենք որևէ կարմիր գիծ չունեն, եւ ես գիտեմ, որ կոնկրետ հանձնարարական կա իրավապահների վրա իմ դեմ, Գևորգ Պետրոսյանի դեմ գտնել, պեղել մարդիկ, մոնտաժել հեռախոսազրույցներ։ Ում կողմից է հրահանգեցիք այս օրը։ Բայց ի՞նչ կողմից է հրահանգեցիք։ Միանշանակ, այո, միանշանակ հրահանգներ, ուրեմն մոնտաժել հեռախոսազրույցներ։ Առաջիկայում չեմ բացառում, որ իրենք այսպես իրենց ունի, չէ՞, ՊՕԱԿ-ը այդպես բան News Z, Armat, Hanat, Karakusi, Perfect, Bülbül, ասենք Bülbül, Bülbül, այդպեսի բաներ ունեն, չէ՞, կայքերով հերթական, ուրեմն իմ հեռախոսազրույցներից մոնտաժված, քանի որ համակարգում կան իսկապես պարկեշտ մարդիկ, ովքեր զարհուրած են, թե ես ինչ են անում այս մարդիկ, ինձ արդեն ասել են, որ առաջիկայում պատրաստվում են ևս մեկ, հա, այն որ մտան, հիշում եք իմ մեսենջերը, երբ որ ես կոնկրետ մեկ կնոջ, Եվրոպայում բնակվող կոնկրետ մեկ կնոջ, ով անձնական վիրավորանքներ էր հասցրել ինձ, պատասխանել եմ մեկ կնոջը, իրենք դա ուրեմն նաև Սփյուռքի հանձնակատարի ակտիվ ջանքերով Սփյուռքում տրանսֆորմացրեցին, որ ես վիրավորել եմ համայն Սփյուռքին, եւ այդպես էլ առաջիկայում ինչ որ մի ձայնագրություն են հրապարակելու, որտեղ ես իբր ասում եմ իմանակ, իբր ինչ որ վատ եմ արտահայտվել հայերի հասցեին, հայ ժողովրդի հասցեին, ինչ որ կմոնտաժված, կտրատված, բնականաբար, պարզապես գիտեք, ես մի բանի վրա եմ զարմանում, էլ ասենք լավ չեն հասկանում, որ ինչպես նախկինները չէին հասկանում, ինչպես Փաշինյանն էր նախկիններին ասում, կորցրել եք իրականության զգացումը, եւ ճիշտ էր ասում, շատ դեպքերում ճիշտ էր ասում, լավ չեն հասկանում, որ այդպիսի անբարո քայլերով, մտնելով ընտանիք, ես չգիտեմ, ամենա, ես նույնիսկ անհարմար եմ զգում փակագծեր բացել, թե միջև ուր են հասել, միջև ուր են մտնում,
միչեւ ինչ են պեղում, հասկանում եք, անձնական բնույթի տեղեկատվության նպատակը լրացնելն է, նպատակը տարբեր գործիքներով պրեսինգ գործելն է։ Ես կարծում եմ, իմ նախկին գործընկեր Նիկոլ Փաշինյանը ինձ գոնե ինձ շատ լավ ճանաչում է։ Ես իմ ընտանիքին նախապատրաստել եմ, իմ մորիմ աղջկային քույրերի հետ խոսել եմ, ասել եմ, եղեք պատրաստ ամեն ինչի, եղեք պատրաստ ամենակեղտոտ խուլիգան հրապարակումների, որ իրենք անում են, իրենք մի քանի այդպես կայքեջեր ունեն, այսպես ասած, որոնցից որոշները աշխատացնում են պատգամավորները, որոշները գիտեք ովքեր են աշխատացնում, ասել են պատրաստ եղեք ամեն ինչի, նույնիսկ մոնտաժված վիդեոսյուժեների պատրաստ եղեք, իմ ընտանիքը պատրաստ է, իմ հարազատները պատրաստ են, ես չեմ վախենում անգամ կալանավորվելուց, հանկարծ իրենց մտքով չանցնի, որ ինչ-ինչ պրեսինգներով ինձ կարող են լրացնել, մենք հակաօրինական որևէ բան չենք անում, ինչպես ժամանակին Նիկոլ Փաշինյանը, որին ես համարել եմ, այո, լավ ընդդիմադիր պատգամավոր, խոսում էր, հա, իշխանության ձախողումների, պրավալների, իշխանության կատարած հակաօրինական քայլերի մասին, եւ որևէ մեկը իր հանդեպ գոնե այս կարգի, հա, հալածանք քաղաքական չէր իրականացնում, չէին մտնում ընտանիք, չէին մտնում անձնական կյանք, սրանք ցավոք սրտի անցել են նաև բարոյական էքսամեն։ Միակ թեկնածուն Երբան Ունգարյանն է, ի՞նչ եք մտածում այս։ Ես չգիտեմ, ես անկեղծ ասած ինձ համար փակ է այլևս այդ edge-ը SD-ի, որովհետև այնտեղ բացարձակապես հակաօրինական գործողությունները հետևում են մեկը մյուսին, ես այս պահին չունեմ գնահատականը։ Ինչու՞ դուք եք սիրակում, այսինքն դուք կոմպրոմատներ ունեք Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ես գիտեք ինչ, ես չգիտեմ ինչու եմ ես սիրախում, ես ես շատ ժամանակ ինձ հարցնում են, ասում են դուք այդ թերթում աշխատել եք, ինչի եք լրում։ Գիտեք, եթե ինչով ես կտարբերվեմ իրենից, եթե ես գործեմ իր մեթոդներով, ես երբեք ինձ թույլ չեմ տալու խոսել այն ամենի մասին, ինչ որ ես գիտեմ, որովհետև ես այդտեղ աշխատել եմ, ես գիտեք, եթե մարդկանց համար բարոյականությունը, միասին անցած ճանապարհը առ ոչինչ է, ես ասում եմ, երբեմն ասում են, ինչի չեք խոսում, նաև իմ լրագրող գործընկերներն են, որովհետև ես տարբերվում եմ իրենցից, որտեղ ինձ համար կան տաբուներ, ինձ համար կա անցած ճանապարհ, ինձ համար կա ընտանիք, ինձ համար կան երեխաներ, որոնց երբևէ չի կարելի ցավ պատճառել, այդ տաբուները ցավոք սրտի իրենց համար չկան, եւ հենց դա է լինելու այն կործանարար կործանման սկիզբը, որի վրա իրենք այսպես երկու ոտքով այսպես ամուր կանգնել են այլերը։ Ինչ եք սպասում Հայաստանից, անդրադառնալով ձեր հանրահավաքին, նշել են, որ եթե իշխանափոխություն եք պահանջում, պետք է նաև նշեք, թե ում եք տեսնում վարչապետը։ Ուրեմն եկեք իրադարձություններից առաջ չընկնենք, ես ասեմ, որ երյակի գործընկերների հետ ամեն ինչ քննարկվում է, ես ինքս այդ քննարկումների ֆորմատում չկամ, այդ ձևաչափում չկամ, ուստի ես այս պահին ավելի տեղեկատվության, քան որ ամսի 8-ին լինելու է հանրահավաք չունեմ, բայց վստահ եղեք, ենթադրում եմ, առաջիկայում կամ հանրահավաքի օրը դուք կստանաք ձեզ ուզող բոլոր հարցերի պատասխանը։ Այս նիստից ինչ եք սպասում դիքին զորավորելու դեպքում, արդյոք հանրահավաքը կլինի եւ այն հանրահավաքը կլինի բոլոր դեպքերում, ես էլի եմ ասում, աբսուրդ է, աբսուրդ Գագիկ Ծառուկյանին հնարավոր կալանավորումը, եւ ես անգամ մտածում եմ, որ այս դատավորը պատահական չի ընտրվել, դա նույն դատավորն էր, որ 2010 թվականի հունվարի 19-ին Նիկոլ Փաշինյանին 7 տարի ազատազրկելու դատական որոշում կայացրեց, բայց ես հիմա չեմ ուզում դատարանի եւ դատավորի անմեղության կանխավարկածը խախտել, ես կարծում եմ Գագիկ Ծառուկյանի փաստաբանները ունեն այնքան հիմնավոր փաստարկներ, որ այս դատական գործընթացը ընդամենը ֆարս է եւ իրավա, գիտեք, եթե իմ հանդեպ են մարդիկ, հասկանում եք իմ ինձ մեղադրել, գցնել մարդիկ, պեղել, ասում են գնացել են Սյունիք, անգամ իմ հարազատներից են պեղել, ասել են, մի հատ կարող է ասեք, կարող է ինչ որ գումար ատվել, կարող է բան, իմ կանչել են, հասկանում եք, իմ ռեժիսոր ընկերներից մեկին, լուրջ մտավորական տղա, ասել են կարող է Երևանի ավականու ժամանակ Նայրա Զորաբյանը փող տված լինի, որ պլակատ բռնեք, դուք հասկանում եք աբսուրդը ուր է հասել, դուք հասկանում եք միչև ուր են, միչև ինչ կարմիր գծեր են հատել, այն ինչ կատարվում է այսօր Գագիկ Ծառուկյանի հանդեպ, դա միանշանակ եւ Բարգավաճի հանդեպ
միանշանակ քաղաքական հաշվեհարդար է, ես այստեղ երկու կարծիք լինել չի կարող, բայց ես ուզում եմ ակնկալել, որ դատավորները սթափ մարդիկ են, դատավորները հասկանում են, որ ով, եթե հետագայում երկրում չապրի, իրենք իրենց երեխաները ապրելու են այս երկրում, եւ իրենք իրենց վրա նման խարան չեն վերցնի, իրենք չեն դառնա որոշների նման կամիկաձեներ եւ մահապարտներ։ Ես դոսիեի հետաքննության մասով ասեմ ջերմագին բարևներ պարոն Խադարկովսկուն այսքանը։ Ուրեմն Գագիկ Ծառուկյանը եւ մենք բոլորս պատրաստ ենք, ես նորից նշեցի, մենք մեր ընտանիքները պատրաստ ենք ամենածայրահեղ ուրեմն զարգացումների։ Իհարկե պատրաստ է եւ քիչ առաջ ինքն էլ ասեց, եթե իր կալանավորմամբ կամ մեզանից որևէ մեկի կալանավորմամբ երկրի առջև ծառացած խնդիրները կլուծվեն, հա, սոցիալական էս բերը կթեթևանա, եթե մեր երկրում չեն լինի մարդիկ, ովքեր հացադուլի կնստեն կառավարության դիմաց երկիրը լքելու համար, ուրեմն թող առաջի կալանավորվողը ես լինեմ։ Շնորհակալություն։ Հաշվանները 3 անգամ հա գործունեություններ գրաված ովքեր են, որոնց մասին։ Ես տեղեկություն չունեմ, ես անկեղծ ասած ԱԱԾ-ի ռելիզներ ընթերցել իմ ամենասիրած բաղմունքը չէ, եթե հայտարարում են, որ կան տասնյակ մեղադրյալներ, ապա կարծում եմ առաջիկայում պիտի հրապարակեն նաև անուններ։ Հաշվանները 3 հայտարարություն էին տարածել, նշել էին, որ ինչ-որ քաղաքական ուժեր, հա, կարծես միջամտում են դատական։ Կարծում եմ պաշտպանները, ես տեղեկություն չունեմ, իսկապես տեղեկություն չունեմ, բայց Գագիկ Ծառուկյանի պաշտպանները պրոֆեսիոնալներ են, բացառիկ պրոֆեսիոնալ իրավաբաններ, փաստաբաններ են, եւ ես կարծում եմ իրենց ներկայացրած ցանկացած փաստ եւ ցանկացած արգումենտ դան հերքելի է։ Շնորհակալ եմ։ Դուք եք տեսնում կոնկրետ մնացական Մարտիրոսյանի գործում ակնկալել։ Ես չեմ կարող խախտել մնացական Մարտիրոսյանի ամեղության կանխավարկածը, կապրենք կտեսնենք։ Շնորհակալություն։